Արտահերթ նիստ Արդի շոփում։ Հիմա 109-ում ենք, չէ՞, ընկեր Էդգար։ 108-ն էլ ա մասնակցում նիստին։ Ագաթան Գեղոսի 7-ն էլ։ Նիստը ինչի մեջ էր կայանում, ախպերս, որ դեի ախպերների համար, կոշիկ, շալվար, չէ՞։ Մայկա, ջինս, էդ ախպերս, եկել ենք շորտ ծախենք, կոշիկ ծախենք, չէ՞, ընկերս, ջինս ծախենք, խալադոկներ ծախենք, ախպերս, այս սաղ առկա է, ախպեր։ Տեսականի ունենք։ Այսօր ենք սաղ առկա է, տարբեր ձևեր ունենք, չէ՞, կլորվից, վարդիկով, մայկի հետ, առանց մայկա, սաղ կա, ժողովուրդ ջան։ Այսօր ամսի քանիսն է։ Այսօր ամսի Հեսա մի հատ հասկանանք ամսի քանիսն։ Քանիսն է։ 9, ամսի 9։ Բա ասում եք ամսի 8-ից խանութներս փակվելու է, արա։ Այ թռածներ, էդ ով որ ինձ ասում էր խանութս փակվելու է ամսի 8-ից, ո՞ւր եք։ Ժողովուրդ ջան, հրավիրում եմ Արդի շոփեր, այն թռածներին էլ եմ հրավիրում, որ ասում էին փակվելու է, արեք հələ տենամ ոնց եք կարում փակեք խանութս։ Իսկ իմ լավ ժողովրդիս լիքը սեր ու հարգանք ու լիքը շալվարներ եմ առաջարկում։ Հա տես կարան, չէ, այնտեղ ոնց որ ուրիշ երանգով էին ասում փակվելու է, այ հենց դրա համար այլևս երբեք Հայաստանի Հանրապետությունում չի լինելու նման իշխանություն, ում աջակիցը կարա սպառնա թեկուզ խանութ փակելով։ Հասկացանք մենք իրար։ Ու լիքը սեր ու հարգանք մեր մեծարգո վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, որ մենք ունենք այսպես ժողովրդավար երկիր։